պատրաստում եք աշխատանքի ընդունվել, իմացեք ձեր իրավունքները։ Ձեր եւ գործատուի միջև աշխատանքային հարաբերությունների հիմքը գրավոր պայմանագիրն է կամ աշխատանքի ընդունման մասին փաստաթուղթը։ Աշխատանքի ընդունվելիս կողմերի համաձայնությամբ կարող է սահմանվել փորձաշրջան։ Փորձաշրջանի ժամկետը չի կարող 3 ամսից ավելի լինել, սակայն օրենսդրությամբ սահմանված որոշ դեպքերում այն կարող է երկարացվել մինչև 6 ամիս։ Փորձաշրջան չի նախատեսվում, եթե աշխատանքի են ընդունվում 18 տարին չլրացած անձինք, ընտրովի պաշտոն զբաղեցնողները, ինչպես նաև պաշտոնի նշանակման համար որակավորման քննություններ հանձնած կամ գործատուի մոտ կամ գործատուի նախաձեռնությամբ այլ վայրում ուսուցում անցած անձինք, գործատուների փոխադարձ համաձայնությամբ այլ աշխատանքի փոխադրվող անձինք, օրենսդրությամբ նախատեսված այլ դեպքերում։ Եթե գործատուի գնահատմամբ աշխատողը չի համապատասխանում առաջադրված պահանջներին, ապա գործատուն կարող է մինչև փորձաշրջանի ժամկետը լրանալը աշխատողին ազատել աշխատանքից, այդ մասին 3 օր առաջ գրավոր ձևով ծանոթելով նրան։ Փորձաշրջանի ընթացքում աշխատողը նույնպես իրավունք ունի լուծելու աշխատանքային պայմանագիրը, այդ մասին 3 օր առաջ գրավոր ձևով ծանոթելով գործատուին։ Եթե փորձաշրջանն անցնելուց հետո շարունակում եք աշխատել, ապա ձեզ հետ կնքված պայմանագրի գործողությունը շարունակվում է, եւ գործատուն պայմանագիրը կարող է լուծել միայն օրենսգրքով նախատեսված դեպքում։ Եթե պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինը կամ պաշտոնատար անձը խախտել է ձեր աշխատանքային իրավունքները, ապա կարող եք ստանալ պաշտպանի աջակցությունն ինչպես գրավոր, այնպես էլ բանավոր, զանգահարելով անվճար 116 շուրջօրյա թեժգծին։ Հիշեք, աշխատանքային խախտված իրավունքների վերականգնման նպատակով կարող եք դիմել նաև դատարան։